Կառավարություն, արտահերտ ընտրություններից մեկ ամսից քիչ ժամանակ է մնացել, բայց հասարակության մեջ լուրեր են շրջանառվում, որ արդեն գումարներ են շրջանառվում ընտրակաշարքի տեսքով, այսպես կարելի ասել, նույնիսկ գումարի չափ են ասում $100. Խնդրում եմ ուսումնասիրել այս խնդիրը, հասարակության մեջ սա իրոք վտանգավորության աստիճանի է հասնում, դուք ունեք բավականաչափ գործիքակազմ պարզելու դա ինչ խոսակցություններ են, ինչ լուրեր են, և խնդրում եմ շատ մեծ ուշադրություն դարձնել դրան։ Հարցին պատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ալեքսանյան, դուք մի կարևոր նրբություն մոռացաք նշել, որ խոսքը չի գնում այն մասին, որ իշխանությունների կողմից է դա արվում, այսինքն դուք, ես չգիտեմ, խիստ կասկածում եմ, որ Հայաստանի Հանրապետություն լուր կա, որ Հայաստանի գործող իշխանությունը կամ իշխող կուսակցությունը ընտրակաշարքների հետ կապված ինչ-որ բան է անում, դա լուրեր տարածվում են ձեզ և մեզ հայտնի շրջանակների հետ կապված, այդ լուրերի մասին տեղյակ են իրավապահ մարմինները, և բոլոր այն մարդիկ, ովքեր մտադիր են, հույս ունեն հին ավանդույթների տրամաբանությունը վերականգնել, ես անկեղծ ասած խորհուրդ չեմ տա, որովհետև չեմ կարծում, թե ապագա համաներումները ընտրակաշարքի հոդվածի վրա տարածվելու են, մանավանդ որ ընտրակաշարք խոստանալն է արդեն համարվում քրեական հանցագործություն և ծանր պատասխանատվություն է ենթադրվում, և մեր ինձ զեկուցել են, որ արդեն կա 1-2-3 օպերատիվ գործ մի քանի ուղություններով, որոնց անձանց շրջանակը պարզված է, ովքեր հետաքրքրություն են ցուցաբերում այդ հարցի վերաբերյալ, նրանց նկատմամբ իրականացվում են օպերատիվ միջոցառումներ, որոնց մասին նրանք բնականաբար չեն կռահում, և կարող եք հանգիստ լինել այդ առումով, որ բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռնարկվեն։ Արձագանք, պարոն Ալեքսանյան։ Ես ամենևին նկատի չունեի կառավարության իշխանությանը, հասարակության մեջ շրջանառվող լուրերի մասին էի ասում, և նույնիսկ այդ լուրերը ընտրության արդյունքներին ստվեր են գցում, նույնիսկ լուրերը, դրա համար պետք է նախապես այդ հարցը լուծել։ Գիտեք, շատ կարևոր առանձնահատկություն, օրինակ մենք այդպիսի կասկածներ չունենք ձեր նկատմամբ, դուք այդպիսի կասկածներ լավ է չունեք մեր նկատմամբ, շատ կարևոր է, որ իշխանությունը և ընդդիմության մի բավականին մեծ հատվածը իրար չեն կասկածում ընտրակաշարք բաժանելու մտադրություն ունենալու մեջ։ Այս այս փաստը սա նշանակում է, որ մենք այս հարցում իրար հետ համագործակցելու ոչ մի սահմանափակում բացարձակապես չունենք, և սա կարևոր երաշխիք է, որ եթե մենք իսկապես լրջորեն այս հարցում այս փոխվստահության մտնոլորտը պահենք, կիսվենք իրար հետ անկաշկանդ տեղեկատվությամբ, համոզված եղեք, որ որևէ այդպիսի մեխանիզմ ուղղակի չի կարող գործել։ Ես տվյալ դեպքում այո նկատի ունեմ ձեր խմբակցությունը, որ մենք բնականաբար այդ հարցում որևէ կասկ մտքներով ասել չի անցմի, որ դուք այդպիսի որևէ գործում կարող եք ներգրավված լինել, կան էլի մի շարք ընդդիմադիր ուժեր, որոնց հետ կապված մենք նույն վերաբերմունքը և համոզմունքը ունենք, չենք կարող մտքներովս անգամ անցկացնել, որ նրանք նմանատիպ գործունեության մեջ կարող են լինել կամ աջակցել այդպիսի գործողությանը, և հետևաբար այս մեր համագործակցությունը շատ ամուր երաշխիք է, որ բոլոր հնարավոր այդպիսի դրսևորումները կկասեցվեն։ Շնորհակալություն։ Եվ կոչ եմ անում, որ մենք եթե այլ հարցերում տենց բան ենք անում, կներեք, հեռավորություն ենք պահում իրարից, այս հարցում մենք հստակ հրապարակային համագործակցենք և արդյունքներ արձանագրենք։ Շնորհակալություն։